Եվ նույնիսկ շտաբի պետը այսօր որևոր իբր թե պահանջում էր Նիկոլի հրաժարականը ձեն ծպուն չի հանում, բոլորը այսպես ասած այդ գեներալները, որոնք խրոխտ-խրոխտ մինչև այդ խոսում էին, այդ գեներալների ձեն ձուն ծպտուն չկա։ Եթե Գերմանիան գտնում է, որ Արցախի ինքնորոշման հարցը պետք է դրվի, այդող ճանաչի Արցախը։ Իսկ ով է խանգարում Գերմանիային ճանաչել Արցախը։ Եվ այսօր հայ ժողովրդի զգալի մասը ոչ թե պատրաստ է կռվել մեր երկրի համար, այլ պատրաստ է փախչել։ Նիկոլը սարսափած վիճակում, սարսափած։ Մի անգամից պետք է կալանավորվեր և կաշառք տվողը, և կաշառք վերջնողը, անմիջապես։ Կաշառք տվողը Արսենյանն է, կաշառք վերջնողը Պապիկյանն է, հա, մի անգամից պետք է կալանավորվեին